տեսեք բացահայտ կեղծիք եւ մեղադրանք ու ապատեղ հիմա ես դիմում եմ ոստիկանությանը խնդրում եմ դիմում ենք ոստիկանությանը հենց որ մեզ մեղադրեցին պարոն ոստիկան դե տեսեք արգելիներս այն խումբը որ ուղեկցում է դպրոցում տեսեք սա նոր դպրոցն է որտեղ ուսուցիչ հելանք անենք վերջ եւ սա մեր ոստիկանների ուղեկցությամբ Գումարտակով Միած հարուստ հարուստ դուս արես Կիրտ պատերի ներսում Լավ հարուտ ջան լավ հարուտ դուս գնացես Անմատարդար Լավ վերջ երեխեք ջան Այս այս իրավիճակն է Ո՞վ է չխմետնա Տնտես վարնու հավոր խաղում Տնտես վարի երեցում եք բարի դպրոցում աշխատելա ճակատը բաց ու հավորյանը քայլմա ճակատը բաց Ոչ մեկստեղ, ոչ մեկը չի բերել դրել, բոլորը սեցում են դեմջեր մատալատախումեցի տեքստեղ Ես սպարց քայլում եմ ամբողջ Աբովյանը Եղա, տնտես վարնով հավոր խաղում Մենք գիտենք, ոչ խոսի, ոչ արդարանցի, ոչ Փաստացիորեն արդեն Մենք ոչ մեկ հավաքարարին երբեք վերևից չենք նայել Ուստի տնտեսվան էլ հավաքարներ մեր կողմից Հպար քայլում ես 4 հոգու են նշում են բոլորի համար Ախտասիոր դպրոցումը թամերը 4 հոգի չներ շրջապատում լավ ասենք ինչքան պետքա շարունակվի էլի Իր պատկերն է տեսնում Ես չեմ փոխում Ես չեմ փորձում իրականության մեջ ձեր պատկերը երևում է մարդկայինով որ վերցնենք որպես մարդ տեսնել պիտի ոչինչ էլ չանի ով ուզում է ձեր լավ տված լինել ու ազատ լինել մինչև վերջ պիտի պայքարել հետ կանգնի Դու գիտեք ոստեղ մարդ հայկի իմացել է տնօրենը թոշակի չէ մարդ ասել ես կան չեմ դրի ինքը հովանավոր չի ունեցել Աշխատեք, բայց այստեղ ոչ մեկ չի աշխատի ձեր շրջապատը ձեր իրավունք այո ապրեկան վեր վասկաս կա այո այդպես էլ աշխատելու եք դուք Որտասուր թողնեք ու դուք մենակ աշխատեք, ուրեմն դուք մարդ չեք կների դիմաց։ Եթե դուք կարեք ասել մարդուն որպես մարդ թողնեք որտասում ու իրանց հարցին վայրից լինեք մենակ դուք աշխատեք ձեր պրինցիպի համար, ուրեմն դուք մարդ չեք, դուք մարդ տեսեք ոստիկանական մեքենաները դպրոցի առաջ տեսեք ոստիկանական մեքենաները շարած Աշակեր տնելու է դպրոցում Անընդհատ շահարկվեցին քաղաքական Այսօր ձեր խաթերը դեր գազան Ճիշտ է, վիրավորել եք հիմա նայում եք իր արձագանքը Գիտեք ինչ Բայց չան սուս տանք Տեսեք մի բան ասում էլի Տեսեք ասում եք տնտես վարող Ես հավաքարարի չենք ասում Հավասար Սևան ատորը տեղ ատորը Հավասար Այո, այստեղ չկա պաշտոնյա և նորիխա բացը կա Այդ հարավնելու կարիք չկա Որև են քաղաքական Անուղվածություն երբ չեն ունեցել Հովանավորներ ունեք Չունեք և չեմ Ունեք Ես օրեն թող կդիմեմ Դիմեք
Դիմեք, այո։ Դիմեք։ Այդ ամեն ուզած։ Խրատը չունի։ Կասկածեք։ Պաշտոնյաների ծառայություն։ Իսկ վաղվա Հայաստանում մենք ենք դիմելու դատարան, որովհետեւ գտնվեն են հովանավորները եւ այդ հովանավորություն իրականացնողները եւ պատժվելու են դրան։ Մենք գտնելու ենք մեր Հայաստանում, չկասկածեք։ Եվ ես դուք էլ եք կանգնելու պատասխանը, ես դա ձեզ խոստանում եմ։ Երբ որ կպարզվեն, թե ովքեր են հովանավորները, եւ ինչպես եղավ, որ ձեզ ընտրեցին քույրը, եղբայրը եւ այլն, այդ ինչպես դա եղավ։ Ինչպես ընտրվեց։ Ամեն ինչ պարզվելու է։ Ամեն ինչ պարզվելու է, արխային եղեք։ Եվ պատասխան եք կտալու։ Ինչ ես հիմա ձեզ հարցով դիմում եմ։ Դուք մեզ մեղադրեցիք աշակերտներին կազմակերպելու մեջ, կարող եք պատասխան տալ դրա համար։ Հիմա եթե դենք դիմենք դատարան։ Իսկ դուք կարող ասեք մենք աշակերտների բան ենք կազմակերպել։ Այո։ Այո, ասալ չասող։ Ծանոթ հասեք ասանը կասի տղա։ Պարոնով դիմեք։ Հիմա եթե ես դիմեմ Ես մա ամենա պրոֆեսոր, երևի կակում ձեզ բացը կլինի։ Տղա ջան ո՞րն է։ Ասպիրանտ է, տես Անծանոթ շավայրում։ Չես արմատ։ Մի խոսքով ջո։ լավ ինչևից է դա ինձ համար դա նորություն չի։ Ձեր տղայի տարիքին չի կարող լինել։ Լավ ես այնպիսի բաներ եմ դիմացել, դրան էլ կդիմանամ, չկարծեք։ Փայցյան է իմ ազգանունը։ Ընկեր Փայցյան։ Որ ես քաղաքական խաղերի մեջ ներգրավված եմ։ Ասեմ ինչի է ինձ թվում։ Պիտի ինձ ներկայացնեմ։ Ասեմ ինձ ինչի է թվում։ Իմ մասին խոսեմ։ Իմ անցած ճանապարհի։ Իմ բարոյական նկարը։ Հետո անցած Մի րոպե էլի։ բոլորս ունենք։ Միայն աշակերտները կարող են տալ։ Ես հիմա ձեր հարցին պատասխանում եմ։ Իմ նախկին ու ներկա տնօրենները։ Ես հիմա ձեր հարցին պատասխանում եմ։ Այն որ ձեզ ընտրել են կառավարական խորհրդի այն անդամները, ովքեր միանշանակ նշանակվել են։ Գիտենք միանշանակ եւ դա գիտեն բոլորը։ Բոլորը գիտեն։ Նշանակել են իրենք ձեզ, ընտրել են իրենք ձեզ։ Եվ նախարարի են հիմնավորումը, որ դուք ավարտել եք մանկավարժական համալսարանը, եւ որովհետեւ 94 թվականից աշխատում եք, եւ դրան որպես հակադրություն ասեմ, ավարտված է Երևանի պետական համալսարանը, գերազանցությամբ, աշխատում են 91 թվականից։ Իսկ ես բույրի մեջ տարբերություն կներեք, ես բույրի մեջ չեք մանիպուլացնում, էլի, մի մանիպուլացրեք։ Ես ասում եմ այն հիմքը ինչի վրա։ Ես բնականաբար ֆիզկուլտուրայի հայկական պետական ինստիտուտը։ Ինչ եք մանիպուլացնում մեր ասածները։ Ինքն առաջելան ինչ եք մանիպուլացնում։ Եկեք ասեմ, եկեք ասեմ։ Եկեք պատասխանեմ ձեր հարցին։ Եկեք պատասխանեմ։ Մի մանիպուլացրեք։ Եկեք պատասխանեմ։ Տեսեք, սա է։ Հայոց բանակի զինվոր է։ Արցախից վերադարձած դպրոցի շրջանավարտ է։ Այս դպրոցում կրթված հայ զինվորն է։ Եվ տեսեք հիմա ոստիկանին նայեք։ Տեսեք։ Իհարկե պիտի նկարվի։ Տեսեք ունենք ուսուցիչ վատացած այստեղ, այս ամեն ինչի արդյունքում։ Ես ու իմ նմանները մեր սահման եք պայմանագել ենք, որ դուք ստեկաք ինչ-որ կապիկությամբ զբաղ։ Բան ոգնամ են, չեմ վիրավորում։ Տիրով վիրավորում։ Գնա ուսկը վայր։ Իմ տղա Ջանի ուրիշ Սա է։ Հարու ջան ազատ անկախ սահմանները պահի, մենք ստե պահելու ենք։ Մենք պահելու ենք սահմանը, դու արխային գնա։ Մի երկու երեխա է վերադարձել Կրմենցից։ Այդպես պիտի դրանց հետ պիտի։ Տեսեք։ Օրենքով ենք, հա, հետները խոսելու։
Ինքը իրավունք ունի բան ասելու։ Ձեր հարցը պատասխանը մնացել է, որ է տարբերությունը ընտրության հարցում։ Դրեք անդրով հանդարտողը, որը ներկայացնում է։ Պարոն Ես նախարար, եմ երևի չէ։ մացեք տարբերություն մեջ չեք դրել։ Նախարարն է դրել տարբերություն։ Որ դրածը ֆիզկուլտուրայի դիպլոմի իմ գիտելիքը միջև ինստիտուտի մակարդական ներկայացնել է կարո դիպլոմով ավարտել է, փակ ասում։ Հետո հնտացել է մի որդի։ Իմ կրթականց հենզը կասկածի տակ դնելու։ Ախր ինչ եք մանիպուլացնում։ Դուք մանիպուլացնում եք։ Ոնց լավ է, բայց իմ ասում եք մեկ վատ արեմ։ Իմ իրավունքը իմն է, ձերը ձերն է, դուք ձեր մահացում, ձեզ եք բնորոշում։ Ես ինքս ինձ Մենք մեր իրավունքներն ենք պաշտպանում մեզ երկրում, որ 10 թվին հելանոց փոխել։ Նա է բան պաշտպան եք։ իմ նկարտումներն ու ազնիվ ու արդար է։ Ազնիվ ու արդար են։ Իսկ ազնվությունն ու արդարությունը ինչու՞ է դրսևորվում։ Հոկտեմբերին ձեր դպրոցում կարելի է թափուտ է։ Խնդրում եմ մնայք ձեր դպրոցում աշխատեիք։ Մի վարքյան ինչի համար չեք մնացել։ Տեսեք, այսպես փասուրեն դպրոցում տնօրենը մի կողմ, այս մարդիկ մի կողմ։ Ավակ դպրոց։ Մի վարքյան տնանք։ Ես հիմա թույլ չեք մնացել, չեք ուզում թույլ տակ։ Լսում եք։ Ինքս օբյեկտիվ մարդ լինելու, դիտակցում եմ, որ իմ կոլեկտիվը, որտեղ ես ունեմ ջերմ ու սիրառատ հարաբերություն, երբևէ օբյեկտիվությունը բնականաբար ինչքան է փորձեմ առաջին լինելու տնտեսվարական հարաբերություններ են լինելու եւ բնականաբար ազդելու է եւ կրթության վրա եւ Ճիշտ է։ Հիմա ամենաբերելի շենքը հարաբերություններն է մեր երկրում։ Մենք բարդյալ ես ոչ պատահել։ Ճիշտ է, այդ է Լե տեսեք ինչ ասում, ըստ էության իրենց դպրոցում վախենում են վարչարության կիրառումից։ Մեր դպրոցում, որը օտար դպրոց է, նման բան չկա։ Այ քեզ բան։ Մրցույթ հայտարարված չէ։ Ասում են հայտարարվելու էր։ Մենք գիտենք օրենքը։ Ըստ էության ինչա ասվում էլի, որ այնտեղ կարար օգտագործվել վարչարարական ուժ, այստեղ ոչ։ Ձեր աշակերտությունը։ Բայց նման չէ, որ մտածել թե նորեն պաշտոնը չեն կարա հասնել։ Մեծ հեղինակություն է, չէ՞ թե աշակերտներ շատ։ Այսինքն ձեր շարքերը վերում են նրան դիպին Արմակելյան, որ դուք եթե, այսինքն մեր դպրոցում եթե մեր կոլեգան է անցել մեր դպրոցում ես ինքս ես չեմ ասում ձեր կանոնին Ուրեմն կա 2-3 միտեղ լինում է։ Մնայք այդտեղ։ Հեսա գնում են։ ավելի նոր ինձ թուլակամ էիք ասում, որ ինձ ասում էիք դու անամոթ ես Անամոթը թուլակամի հետ կապ չունի։ Ասում են, որովհետև այստեղ եք են չեք նախ եւ առաջ մենք παρακολουθούμε օտատեսվան չենք Այդ նախարարությունից պետք է լինի։ Այդ Այո, պետք է չնվաստացնել։ Էս նախ եւ առաջ մարդ լինելն է հետո Ժորժան, սա քաղաքական նկատառումներով Կոտայքի մարզի Աբովյան քաղաքի թիվ 1 ավագ դպրոցում դրածո նորանշանակ տնօրենն է։ Ինչի՞ առաջին անգամ։ Նավթիկի կոմիսիան այդտեղ զարգացման ծրագրերը իմ օրիգինալ բնորինականները Ակում է սեյֆում, իսկ ինչու իպես կարը չեք ուղարկել ես ոչ մեկի բնորինակը չեմ ուղարկել։ Ինչ իրավունք ունի բնօրինակ եկը դուրս արել դպրոցից։ Բայց նախարարությունը Բայց Իրոք եք Մարիան դու ասանք է Մարիա։ Հայաստանի Հանրապետությունում օրենք ենք սովորեցնում։ եւ ընտրության կարգում բարձրաձայնում է մենք Ոչ, կոլեկտիվը չի ընդունում մի համուր կերպով դեմ է արտահայտվում այն մարդուն եւ այն քաղաքական նկատառումներին, որով նշանակվել է այս տնօրենը։ Ամբողջ կոլեկտիվը դեմ է, ամբողջ։ Հիմնադրամների անձնական գործերի պատճենները
Xerox-ի վրա գրել եմ իսկականի հետ ճիշտ է եւ տարել եմ կրթության եւ գիտության նախարարություն։ օբյեկտիվությունը չեք պահպանել եւ Ապրես իգե Մարիա։ Մի րոպե թող Օրենքը ասեք, որ իմանան օրենքը։ Ինչ է նշանակում կարող եք մեզ այնքան օրենքամենը Տիկին Բաբայանի պատճենի առաջին էջն ա եղել գունավոր եւ երկու օրինակ պատճեններ գունավոր կազմով ա եղել։ Նման մանիպուլյացիաներ մի արեք, ինձ որևէ օրենքի կամ կարգի խախտման մեջ չմեղադրեք, դուք սիրում եք իրավապահների հետ։ Կոռուպցիայով դպրոց են մտնում, հետո կարգավորում եք։ Դուք կտեսնեք, որ ընթացակարգային որևէ խախտում ես ի պաշտոն է այդ օրը չեմ կատարել եւ հազար ձեզ նմանը կամ Տիկին Բաբայանի նմանը լիներ, ես իմ պարտականությունների մեջ չէի թերանա։ Այո, ճիշտ է ասում։ Չհամարձակվեք։ Հիմա ես բաց եմ Ըստ էության կարելի է Մարիա ջան, մի ներվայնացի, ջայ աղջիկ։ բայց եկեք արձանագրենք էլի մարդուն սադրում են Մարիա ջան, բազապես ոմանցի սիլոկը չի հենիքում, որ ինչ եք սադրում Կամ գոնե օրենքին ծանոթ Չեք եղած ներկայացնում մարդուն հունից անում եւ ասում եք ձայնի բան։ Դուք օրենքը գիտեք։ դա կոչ- Անարելա կարթա։ դա կոչվում է մանիպուլյացիա եւ սադրանք Հարցնի։ Այդ դեպքում ես ինչին պետք է դնեմ իմ փաստաթղթերի մեջ։ Ինչին։ Բնօրինակները պահվում են։ Նախարարությունից հետ ես առաջարկում եմ գնանք դասասենյակ եւ դաս անենք ընկեր Մարիա հասարակագիտության մի օգուտ կլինի երևի Ընթացակարգային խախտման մեջ, քանի որ նախարարության ներկայացուցիչը հենց ինքը արձանագրել է, որ այդ օրը որևէ ընթացակարգային Երանին է։ ու դրա տեսաձայնագրությունը կա։ Ես լիազորությունները շատ լավ կատարել եմ օրը եւ որևէ խախտում չկա։ Ինչ չմեղադրեք որևէ հարց։ վերջ հասարակագիտության դաս 10 րոպեանոց օրենքի հասարակագիտության դաս էր ընթանում Գնացեք, ստե մի կանգնեք, դասեք, գնացեք դաս։ Դե գնացեք։ Այո, ճիշտ է։ Նաև կոլեկտիվը, ծնողներ, ուսուցիչներ։ То հազարներից ինչի սպեցերա գնահատել։ Շաղ մարդու գնաց, է չափ։ Այո։ Ես շատ լավ տիրապետում եմ օրենսդրության։ Հետո իրավորելով գնում ա ուզում ա մեզ նյարդայնացնել, եղի ճապայց ինչ հետ նյարդ։ Դե արդեն մուտքից սկսվեց էլի, հասկանում եք։ Մեր հետ էս Բա ինչ 15 տարուց ավել, հա։ Ջրածոյի վրա Ոչ մեկ լտեր չեն խոսացել։ Ջրածոյի հետ է վրա եք նյարդ։ Ապրեք։ Ասապես ժողովուրդ ջան, խնդիրը ինչու՞մ ա կայանում։ Որ մենք ընդհանրապես չենք։ Որ մենք հետ այսպիսի տոնով Այո, ճիշտ է։ Ու չեք տալիս իմ բաբա։ Այո, ոչ առիթ ենք տալիս եւ ոչ էլ թույլ կտանք։